Այո, ժողովուրդ։ Իշխան մանդատիջ, լավ նորություն ունեմ։ Ապա։ Իդեալը հաճախորդներին բնակարանի ապա է նվիրում։ Բնակապարան, էլի։ Ինչ, գնանք ապարան։ Չէ, գնանք իդեալ, բնակարանի ապահովագրություն նվերստանանք։ Ապահովագրում է տունը թրդեհից, գողությունից, երկրաշարժից, ճրհեղեղից, ապահովագրում է տանդ գույքը, կահույքը, բաքսին ու օթորակիչը։ Մանդատիչ ջան, նույնիսկ վերևի հարևանի ջրիկություններից ես ապահովագրված լինելու։ Այսինքն վերևների հետ էլ խնդիր չես ունենա։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։